Bare quel 15-7 di gran blog. I survive in blog hanga sian massime. Yes, I saw voroshel em Barcelona. Ay, ay net sarede vorpezi vayelem im hangiste. Դրա համար ես որոշել եմ ձեզ դարձնել իմ հանգստյան մի մասը։ Հուսամ պատրաստ եք, ինչպես միշտ, դե գնացինք։ Այ, սիրելի հետևորդներ, այդքան հեշտ չէ ճանապարհը հաղթահարել, ինչքան պատկերացնում էինք, բայց ես արդեն ճանապարհի կեսը հաղթահարել եմ։ Եվ հիմա պետք է շնորհակեմ իմ ճանապարհը այս բոլորը բարձրանալով։ Դե ժողովուրդ, ստեղ է շատ խնջլոս կա, բայց ես հունց հասալու, եկան ստեղ հանգստանալու, վեշտ աշխատելու։ Ու հունց հասալավագրուհին գեղեցիկ մարդիկ չեն աշխատում, ու ես պատկանում եմ այդ գեղեցիկ մարդկաց։ Վերջապես ես հասնում եմ անտարին։ Ճիշտ է, այստեղ մեքենայի ճանապարհ կա։ Ես հեշտությամբ կարող էի մեքենայով գալ։ Քանի որ մենք ամբողջ օրը նստած ենք հասկանում, դաս ենք սովորում կամ հեռախոսների համակարգիչների առաջ նստած ենք լինում, ես այսօր որոշել եմ ոտքով գնալ այս ճանապարհը։ Սիրելի հետևորդներ, ինչպես տեսնում եք, մենք հասանք այն վայրը, որտեղ մենք ցանկանում էինք։ Ես հուսով եմ, որ մենք այսօր կունենանք շատ լավ հանգիստ ձեզ հետ։ Որ ձմռանշունչը դեռ զգացվում է, ես առաջարկում եմ միասին 4 փայտեր հավաքենք, խառույկ վարենք և խառույկի շուրջը լուծենք։ Կրակի համար փայտ հավաքելիս գտա 2 հատ սուն, հիմա դրանք կպոկենք։ Քանի որ ես շատ եմ սիրում խառույկ վառել և կողքը զրուցել, դրա համար ես սիրում եմ նաև խորովել նրբեշի։ Քանի որ ես այսօր գտել եմ սունկը, դրա հետ միանգամից կխորովենք սունկը։ Դե պատմած եք սկանա։ Դեստե մին պատար իմ մասիս պատնիմ, ով է իշտ չնենչում չի ես Տիգրան Գաբրելյանում, ապրում Ասկերանում, 8 տարեկանում, ես բլոգերում, Օյսյունում հայտնի դառնամ, ու Արցախում ավելի շատ բլոգերն էի, ու ես շատ եմ սիրում բնությունը, Օյսյունում ամեն ինչ ինի բնական, պատերազմներ չինի, մեր ամանուկներն ինի խելուկ, վեր հետո մծանան ավելի խելուկներ։ Այնքան համավայրում մշտի մխորդատախոտում։ Այն չո ոտել խմել առաջ մին հյա թութու առաղում ու աղտիրածում։ Եվ ես հավաքել եմ մի փունջ ծաղիկներ, որտեղ մարտի 8-ն է վաղը, դրա համար ես մի փունջ ծաղիկ եմ հավաքել իմ մայրիկի համար։
Դեի շնորհակալություն, որ հետևում եք իմ ալիքին, դրեք լայք եւ կիսվեք ձեր էջում։